Persona Grigorian. Grete bolor harcumneri, socialakan harcumneriți parze darnă, vor de revăs Hayastanum, Nikol Pashinyani rating barțere, nera khagakatsia kan paymanagir kusakutsyan entrogner kan, tokosnerov barțer teghes bagatsnum. Zer huise vorne, dashinki huise vorne, inchpes ek entrvelu yev inchpes ek grelu, inchpes vor duk haytararelek. Բոլոր այդ հարցումները, ինչքան ես գիտեմ, հեռախոսային են, և հեռախոսային հարցումները, այսպես ասենք, իրենք ընդունված են այսօր աշխարհում, բայց սովորաբար այն երկրներում է արժանահավատ սենց ամբողջությամբ, որտեղ չկա ներքին այսպիսի բևեռվածություն և նու ասում են հասարակությունը բարձր ներքին վստահության մակարդակ ունեցող հասարակությունը։ Հիմա երբ որ մեկ լայքի համար մարդու հեռացնում են աշխատանքից, եթե մարդ աշխատում է բյուջետային ոլորտում, եթե անմիջապես հարազատների, բարեկամների վրա ճնշումներ են սկսում գործադրվել, դուք ոնց եք պատկերացնում։ Եթե նաև այսպես արձագանքը բավական ցածր է, երբ որ զանգում են և շատ ցածր այն տոկոսը, որոշ դեպքերում նույնիսկ հասնում է 10%, 15-20%, ուրեմն կա մի ստվար զանգված, որոնք չեն ուզում իրենց կարծիքը հայտնել, որովհետև մտածում են, որ ճնշումների տակ կհայտնվեն։ Սա հարցումների վերաբերյալ, ես չեմ կասկածում, որ հարցումներ կատարողները բարեխիղճ են իրենց հարցումները կատարում, բայց երկրում ստեղծված իրավիճակ ուղղակի այնպիսինն է, որ իմ մոտ բավական լուրջ կասկածներ այստեղ։ Հա, լավ, լավ, սա մեկ, երկրորդը, մենք չենք ասում, որ այսօրվա պաշտոնակատարը վարկանիշ չունի, մենք չենք ասում, բայց մենք նաև վստահ ենք, որ 25-30% ունենալով խորհրդարանում հնարավոր չի վերընտրվել վարչապետ և ձևավորել կառավարություն, եթե քո հետ չլինեն այլ ուժեր, որոնք պատրաստ են քո հետ համագործակցել։ Սա էլ է փաստ։ Դեռ այդ ընտրությունների մասնակիցների ցանկում չի երևում որևէ քաղաքական ուժ, որը նույն դաշտից է, պատրաստ է դավաճանների հետ համագործակցել և որը կարող է անցնել խորհրդարան։ Այսօրվա վիճակով ենք մենք խոսում։ Հետևաբար բավական հստակ է իրավիճակը, որ նույնիսկ եթե այդ 30%-ը չհաջողի մաշեցնել մինչև 15-20%-ը, այլ քաղաքական ուժը ի վիճակի չլինելու ձևավորել կառավարություն և վերահսկողություն սահմանել գործադիր իշխանության վրա։ Սա ակնհայտ է։ Բայց ամեն ինչ անելու ենք, որ մաշեցնելու ենք, սենց միջև կոք։ Եթե կալիա, տեսեք, ոչ մի հարցում չի կարող արտացոլել օբյեկտիվ պատկերը, նամանամատ հիմա, նամանամատ Հայաստանում, նամանամատ այսպիսի խառը իրավիճակում։ Ձեր կողմից անցկացրած հարցումները դա պագրեշն է 50% առնվազն, գլոբալն եմ ասում, քանի որ մեկ հարցի քիչ թե շատ ստանալ օբյեկտիվ պատասխան, պետք է կիսել այդ հարցը 36 ենթահարցերի, որպեսզի դա ստանանք։ Ես ուրիշ բանի մասին եմ ուզում ասեմ, ոչ թե իրավարկանիշը 25-ա թե 30, այլ այն տենդենսն է կոնկրետ ինձ քո հասնում, որ ես վերջի 1-2 ամսվա մեջ մենք ակնհայտ տեսնում ենք, իսկ այդ տենդենսը յոգուտ մեզ այդ միանշանակ։ Շատ կներեք, իսկ դուք այդ տենդենսը չեք նկատել, փոփոխությամ։ Բայց մեկ մարզում եք իրականացրել։ Հետարքիրը գիտեք, էական տարբերություն կա գյուղական վայրերում, քաղաքներում և Երևանում։ Էական ֆրագմենտվածությունը ուղղակի անհասկանալի է և ակնհայտ է, որ դա մեծապես կախված է, թե ինչ լրատվական միջոցներ, ինչ հասանելիություն ունեն Հայաստանի տարածքում։
ինչ քարոշչության ազդեցության տակ է այս կամ այն բնակավայրը։ Դեռ կա 25 օր, եւ կրկնեմ, մաշեցնելու ենք։